Ադրբեջանի ազգային անվտանգության ծառայությունը պաշտոնապես հայտնել է Ռուբեն Վարդանյանի ձերբակալության և Բաքու տեղափոխման մասին։ Ավելի վաղ Ռուբեն Վարդանյանի կինը հայտարարություն էր տարածել և հայտնել, որ Ռուբեն Վարդանյանը ձերբակալվել և գերեվարվել է Ադրբեջանի իշխանությունների կողմից սահմանին, երբ փորձում էր լքել Արցախը ադրբեջանական օկուպացիայից փախած հազարավոր այլ հայերի հետ։ Արցախի նախկին պետական նախարար Ռուբեն Վարդանյանի պաշտպանության համար Հայաստանի կառավարությունը դիմել է միետ։ Միջազգային իրավական հարցերով Հայաստանի ներկայացուցիչ մամուլի խոսնակ Հասմիկ Սամվելյանը հայտնում է, որ հայկական կողմը Բաքվից պահանջել է տեղեկություններ տրամադրել, թե ուր են տարել Վարդանյանին ու ինչ վիճակում է գտնվում։ Հիշեցնենք, Ադրբեջանի պետական անվտանգության ծառայությունից հաստատել են Ռուբեն Վարդանյանին բերման ենթարկելու մասին տեղեկությունը։ Պետական սահմանային ծառայության արագ արձագանքման ուժերի անդամների ուղեկցությամբ նրան տեղափոխել են Բաքու։ Ռուսաստանի Դաշնության նախագահի մամուլի քարտուղար Դմիտրի Պեսկովը տեղեկություն չունի, որ Արցախի Հանրապետության նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը ձերբակալվել է Ադրբեջանի սահմանին Հայաստան մեկնելու փորձի ժամանակ։ Պեսկովն ասել է, որ ամեն դեպքում Ռուբեն Վարդանյանը Ռուսաստանի քաղաքացի է, ունի Ռուսաստանի քաղաքացիություն, ուստի այս կամ այն կերպ պետք է տեղեկություն ստանան, եթե ձերբակալում է եղել, եւ իհարկե իրենք պաշտպանելու են Ռուբեն Վարդանյանի իրավունքները։ Լրագրողի այն նկատառմանը, որ ժամանակին տեղեկություն է եղել, որ Ռուբեն Վարդանյանը հրաժարվել է Ռուսաստանի քաղաքացի Պեսկովն ասել է, որ այս հարցում վստահ չի, ուստի չի համարձակվի ստույգ մեկնաբանել։ Եթե նա հրաժարվել է Ռուսաստանի քաղաքացիությունից, ապա դա այլ հարց է։ Այրվածքաբանության և մաշկաբանության ազգային կենտրոնում ժամը 17-ի տվյալով բուժում էր ստանում Արցախի պայթյունից տուժած 86 մարդ, նրանցից 20-ի վիճակը ծայրահեղ ծանր է, գտնվում են վերակենդանացման բաժանմունքում։ Կենտրոնի տնօրենի խոսքով տուժածներն ապահովված են անհրաժեշտ հատուկ սնունդով ու հագուստով։ Մենք բուժարուների հետ կապված ամբողջ ծավալը վերցրել ենք մեր վրա, այսինքն սննդի հարցը, հագուստի հարցը, չգիտեմ այն ինչ որ հարկավոր է այս պահին բաժանմունքում պարկած բուժարուների համար ամբողջությամբ ապահովված է, որում հատուկ սնունդ ենք տալիս սպիտակուցներով հարուստ, որպեսզի ավելի արագ վերականգնվեն, փորձում ենք այնպիսի հագուստ ապահովել, որը հնարավորություն տա վիրակապությունները ճիշտ կատարել։ Գրեթե բոլոր տուժածները այրվածք ունեն դեմքի շրջանում և ձեռքերին մի մասի մոտ այրվել են նաև ոտքերը։ Երկու մասի կարող ենք բաժանել, բուժառուների մոտ մակերեսն է մեծ, սա մի տարբերակ և մյուս տարբերակը, երբ որ մակերեսը փոքր է, ոչ այնքան մեծ, բայց խորն է ախտարում։ Այրվածքաբանության ազգային կենտրոնի թիմը վերջին տարիներին նման տուժածների հետ աշխատելու մեծ փորձ ունի, բայց գերծանրաբեռնվածությունն ու լարվածությունը երբեմն իրենց գործն անում են։ Հավատացնում ձեզ, պալատից բժիշկը դուրս է գալիս, երեկ գիշեր ժամը 3-ներ, ցենց հենվեց պատին, ցենց լացեց մի 30 վայրկյան ու գնաց շարունակեց գործը։ Դա բավականին ծանր աշխատանք է։ Միջին ծանրության հիվանդները տեղափոխվում են կենտրոնի մյուս բաժին մաշկաբանների հսկողության տակ, որպեսզի այրվածքաբանության թիմը կարողանա ընդունել նոր հիվանդներ։ Առավոտյան զրուցել են բոլոր բուժառուների հետ, նրանք գիտակցություն ունեն դժվարությամբ, բայց հայտնել են իրենց անուն, ազգանունը, ծննդյան օրը, ամիսն ու տարեթիվը։ Մենք միշտ սպասում ենք 5-ից 7-րդ օրվան, երբ որ հիվանդների վիճակը կտրուկ վատանում է, պայմանավորված այրվածքի մակերեսով, օրգանիզմում տեղի ունեցող փոփոխություններով, թունավորմամբ հիմնականում և հեղուկների կորուստով։ Մենք այդ ամինչը փորձում ենք իհարկե լրացնենք, բայց շատ ավելի ռիսկական է 7-րդ օրը, 5-րդ, 7-րդ օրը, այսինքն այս պահին մենք ինչքան էլ ծանր հիվանդ ունենք կամ միջին հիվանդ ունենք, մենք ցավոք սրտի պատրաստ ենք նրանց վիճակի վատթարացման 5-ից 7-րդ օրվա ընթացքում։ Ծայրահեղ ծանրաբեռնված է այրվածքաբանականի վերակենդանացման բաժանմունքը, սակայն մասնագիտական ռեսուրսը բավարարում է, կենտրոնին են միացել կամավոր բժիշկներ, օգնում են նաև այդ երկրից ժամանած մասնագետները։ Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանվածների թիվը Հայաստանում ավելանում է ժամ առ ժամ։ Ժամը 15-ի դրությամբ սահմանն արդեն հատել էր 50,243 անձ, հոսքը չի դադարում։ Մեքենաների մեծ հերթեր կան, բայց այս գործընթացը պետք է միասնակային կերպով հաղթահարենք։ Նազելի Բաղդասարյանը հայտնեց, որ արդեն 5,700 մարդ օգտվել է պետության տրամադրած կացարանից։ Մնացյալ քաղաքացիները ցանկացել են, որ իրենց բնակության հարցերը և կեցության հարցերը ինքնուրույն կազմակերպեն, բայց սա բնավ չի նշանակում, որ պետությունը հետագա հոգացությունից հրաժարվում է։ Աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարը կարևոր է համարում, որ բոլոր այն մարդիկ, որոնք չեն հաշվարվել, կապ հաստատեն միասնական սոցիալական ծառայության տարածքային կենտրոնների հետ։ Ծրագրերի հստակ շահառուների շրջանակը հասկանալու համար և արդյունավետ ծրագիր իրականացնելու համար մեզ համար խիստ կարևոր է, որպեսզի մենք հաշվառման ամբողջական պատկերը Այս պահին արդեն շրջանառության մեջ է մի նախագիծ, որը Լեռնային Ղարաբաղի բնակիչներին հնարավորություն է տալու օգտվել բնակարանի վարձակալության ու հյուրընկալության ծրագրից։ Այն իրականացվում է 3 մարզերում՝ Սյունիքում, Վայոց Ձորում եւ Գեղարքունիքում։ Առաջնային է կեցության հարցը, բայց կան նաեւ աջակցության այլ ծրագրեր։ Մենք տրամադրելու ենք մեր հայրենակիցներին նաեւ սննդի քարտեր, որպեսզի բարենային Զամբյուղին համապատասխան գումարով, որպեսզի կարողանան այդ բարենի խնդիրները լուծել, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ նաև դիմաց ձմեռ է, չենք բացառում, որ նաև կդիտարկենք ապագայում որոշակի կոմունալ ծախսերի փոխհատուցման ուրեմն հնարավորությունը։ Հայաստանի Հանրապետության մեր քաղաքացիները կարող են իրենց տանը հյուրընկալել Լեռնային Ղարաբաղի մեր հայրենակիցներին եւ դրա դիմաց ստանալ որոշակի աջակցություն։ Կրթության նախարարն էլ հայտնեց, որ արդեն 100 ընտանիք է դիմել դպրոց ընդունվելու համար։ Արցախցի երեխաները դպրոց կընդունվեն առանց որևէ փաստաթղթի։ Կրթությունը Հայաստանում կշարունակեն նաև քոլեջների, ուսումնարանների եւ բուհերի ուսանողները։ Իրականում երեխաների թիվը մեծ է եւ մենք արդեն այս պահին հաշվառված քաղաքացիների համադրությամբ կարող ենք ասել, որ ամեն երրորդը երեխա է Հայաստան մուտք գործող։ Լեռնային Ղարաբաղում ուսուցիչների թիվը եղել է 1500-ին մոտ։ Ժաննա Անդրեասյանի խոսքով նրանք կարող են ներգրավել Հայաստանի կրթական համակարգ, առավել ևս, որ կա ուսուցիչների մեծ պակաս։ Քանի դեռ Արցախի բնակչությունն ամբողջությամբ չի տեղափոխվել Հայաստանի Հանրապետություն, հորդորում ենք չվառել ձեր բնակարանները, խանութներն ու այլ նշանակության օբյեկտներ։ Այս մասին հաղորդագրություն է տարածել Արցախի ներքին գործերի նախարարության արտակարգ վիճակների պետական ծառայությունը։ Կարևոր է այս ու ծանր դժվար ժամանակահատվածում ցուցաբերել պատասխանատվություն եւ պահպանել անվտանգության կանոնները, ասված է հաղորդագրության մեջ։ Ուղիղ 3 տարի առաջ 2020 թվականի սեպտեմբերի 27-ին առավոտյան ժամը 7:10-ին Ադրբեջանը լայնամասշտաբ ագրեսիա սկսեց Արցախի Հանրապետության դեմ։ Շփման գծի գրեթե բոլոր ուղություններով թշնամին օթուժու, հրետանու, անօդաչուների կիրառման հարձակման անցավ, այդ թվում հրթիռակոծելով խաղաղ բնակավայրերը։ Մարտական գործողությունները տևեցին 44 օր։ 2020 թվականի նոյեմբերի 9-ին Հայաստանի, Ռուսաստանի եւ Ադրբեջանի ղեկավարները ստորագրեցին եռակողմ հայտարարություն, ըստ որի Արցախի Հանրապետության տարածքի մեծ մասը հանձնվեց Ադրբեջանի վերահսկողությանը, Քարվաճարի, Ակնայի, Լաչինի շրջանը, բացառությամբ Լաչինի միջանցքի, Շուշի քաղաքը, Հադրութի շրջանի մեծ մասը, Ասկերանի եւ Մարտակերտի շրջանի որոշ գյուղեր, իսկ Արցախի Հանրապետության մնացած տարածքի անվտանգությունն անցավ ռուս խաղաղապահներին։ Աղետալի պատերազմի հետևանքով հայկական կողմն ունեցավ պաշտոնական տվյալով առնվազն 4000 զոհ, կան հարյուրավոր անհետ կորածներ ու գերիներ։ Եռաբլուր է այցելել Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպան Քրիստինա Քվինը։ Նա եւ դեսպանատան աշխատակիցները հարգանքի տուրք են մատուցել 44-օրյա պատերազմում զոհված զինծառայողների հիշատակին կառուցված պատի մոտ, ապա նաեւ դեսպանը ծաղիկներ է խոնարել զոհվածների շիրիմներին։ Քրիստինա Քվինը չի ցանկացել պատասխանել լրագրողների հարցերին։ Мы рассчитываем, что наши сигналы будут услышаны и восприняты должным образом. Ռուսաստանն ազդանշան է ուղարկում Հայաստան, հույս ունենալով, որ Երևանն այն կլսի։ Բազմաթիվ օրինակներ կան, որ այնտեղ, որտեղ հայտնվում է ամերիկյան հետքը, ամենախոր ճգնաժամերն են առաջանում, ասում է Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչը, ըստ Մարիա Զախարովայի, նույնը հիմա այս տարածաշրջանում է։ За последний год именно западный мир Վերջին 1 տարվա ընթացքում հենց արևմտյան աշխարհն էր իրեն հայտարարում որպես նոր միջնորդ եւ երաշխավոր։ Կցանկանայի, որ դա տեղի ունենար նվազագույն հետևանքներով։ Այնուամենայնիվ Ռուսաստանը շարունակում է կատարել իր առաքելությունը, նրա խաղապահները գտնվում են տարածաշրջանում, դա մտադրությունների եւ իրական վերաբերմունքի լավագույն հաստատումն է։ Մարիա Զախարովայի կարծիքով արևմտյան քաղաքական գործիչները Հայաստանի իշխանությանը դրդում են գնալ որոշումների, որոնք թերի են երկրի ազգային շահի տեսանկյունից։ Ըստ նրա, Վաշինգտոնն ու Բրյուսելը Հայաստանին համոզում են դուրս գալ հապկից, արագացնել գործակցությունը ՆԱՏՕ-ի հետ եւ խաղաղության պայմանագիր կնքել Բաքվի հետ, առանց հաշվի առնելու Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքներն ու անվտանգությունը։ Նա ուշադրություն է հրավիրում վերջին օրերին ամերիկյան քաղաքական գործիչների ակտիվ այցերի վրա։ Զախարովան անդրադարձել է նաև Ֆրանսիայի նախագահի հայտարարությանը, որ Ռուսաստանն Ադրբեջանի հանցակիցն է Հայաստանի տարածքային ամբողջականությանը սպառնալու առումով։ Նա Մակրոնին անվանել է ֆանտազիոր եւ նշել, որ միայն հարուստ երևակայության դեպքում կարելի է նման բան ասել։ Մարիա Զախարովան նշում է, Ռուսաստանը միշտ խնամքով է վերաբերել Հայաստանի հետ դաշնակցային հարաբերությանը։ Դրանց սրացման նախաձեռնողը չի եղել։ Նրա խոսքով հայ ժողովուրդը, որն անցել է բազմաթիվ փորձություններով ու բազմաթիվ ողբերգություններ է ապրել, գիտի ով է թշնամի եւ ով բարեկամ։ Народ Армении знает, что всегда помощь в различных видах, форматах. Հայաստանի ժողովուրդը գիտի, որ միշտ տարբեր ձևերով եւ ձևաչափերով օգնությունը եկել է Ռուսաստանից։ Ժողովուրդը գիտի ու հիշում է, չնայած հսկայական ռեսուրսներ են նետվում մեդիադաշտ տեղեկատվությունը մշակելու համար։ Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատանն աշխատում է 2000 մարդ, որոնք զբաղվում են հենց դրանով՝ տեղեկատվության մշակմամբ։ Մենք այդ ամենը տեսնում ենք, դա էլ կանցնի։ Ռուսաստանի արտգործնախարարության ներկայացուցիչը չի մեկնաբանել Սյունիքի վերաբերյալ Ալիևի հավակնությունն ու պնդումը, թե խորհրդային միությունն է զանգեզուրը տվել Հայաստանին։ Մարիա Զախարովան ասել է, որ հիմա պատմությունը մեկնաբանելու ժամանակը չէ, քանի որ երկու երկրները ճանաչել են միմյանց տարածքային ամբողջականությունը։ Արցախի պատմության առնչվող հազվագյուտ վավերագրերն ու հնատիպ գրքերը տեղափոխվել են Մատենադարան։ Մեսրոպ Մաշտոցի անվան Մատենադարանից հայտնում են, որ Գանձասարի վանական համալիրին կից գործող Մատենադարան Գանձասարում պահվող հին ձեռագրերը դեռ 44-օրյա պատերազմի ժամանակ էին տեղափոխվել Մատենադարան։ Գանձասարում ցուցադրվող ձեռագրերը կրկնօրինակներ էին, որոնց մի մասը կրկին Արցախ էին տեղափոխել պատերազմից հետո։ Սյունիքն աշխատում է գերլարված ուժերով, ընդունելու Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված անձանց, մարդկանց դիմավորում են 24-ժամյա ռեժիմով, մարզում գործում է 350 հոգանոց աշխատանքային խումբ։ Armenpress հետ զրույցում այս մասին ասել է Սյունիքի մարզպետ Ռոբերտ Ղուկասյանը։ Մենք 24-ժամյա ռեժիմով ընդունում ենք մարդկանց, որոնց հոսքն անդադար է, չի վերջանում։ Հակարի կամրջից սկսած մինչև Գորիս քաղաք մարդկանց հոսքեր են, մեքենաների խցանումներով, տարբեր խնդիրներով, բայց ամբողջ ճանապարհը հազարավոր Լեռնային Ղարաբաղի բնակիչներ լեփլեցուն է, ասել է Ղուկասյանը։ Արցախից բռնի տեղահանումը կրկնակի բարդ ու դժվար է հատկապես հաշմանդամություն ունեցողների համար։ Պաշտոնական տվյալների համաձայն Արցախում հաշմանդամության խնդիր ունի շուրջ 9000 մարդ։ Թեև պաշտոնական թվեր դեռևս չկան, թե նրանցից քանիսն է բռնի տեղահանվել, սակայն դրանց թիվը ըստ ամենայնի քիչ չէ։ Սեպտեմբերի 19-ին իրականացված ադրբեջանական ագրեսիայից հետո Ադրբեջանի լիակատար վերահսկողության ներքո անցած արցախյան տարածքներում մնացել էին նաև հաշմանդամություն ունեցող մարդիկ։ Վերջիններիս ճակատագիրը մնում է անորոշ, նրանց հետ կապի դուրս գալ որևէ կերպ չի հաջողվում։ Պետք է առաջին հերթին տարանել նրանց, ովքեր ամենախոցելին են, իսկ հաստատությունում գտնվող մարդիկ չունեն այլընտրանք պաշտպանության կամ ավելի անվտանգ վայրեր տեղափոխվելու, քան հաստատության կողմից կազմակերպվելիք Հովսեփյանի տեղեկացմամբ 44-օրյա պատերազմի ընթացքում խոշտանգվածների շրջանում մեծ թիվ էին կազմում հենց հաշմանդամություն ունեցող անձիկ ու տարեցները, քանի որ հնարավոր ռիսկերի մասին տեղեկացված չէին, նրանք անտեսվել ու դուրս էին մնացել բոլոր գործընթացներից։ Նախորդ սխալը չկրկնելու համար Հովսեփյանի ղեկավարած հասարակական կազմակերպությունը ուղեցույց ստուգացանկ է մշակել, որպեսզի Արցախից բռնի տեղահանության դեպքում հաշմանդամություն ունեցողները խտրականության չենթարկվեն։ Շատ կարևոր է, որ նկատի ունենալ, որ հաշմանդամություն ունեցող տեղահանված անձինք նույնպես ունեն արժանապատիվ ծառայություններ ստանալու իրավունք և բոլոր գործընթացները պիտի մատչելի լինեն անձին և չհակասեն նրա արժանապատվության իրավունքին, չվնասեն նրան։ Հաշմանդամություն ունեցող անձանց համար ըստ Հովսեփյանի տեղահանումը ուղղակի պատուհաս է։ Հաշմասայլակներին, գանվածներին, տրանսպորտային միջոցներից իջնելուց սկսած, մինչև խուլերին տեղեկատվության տրամադրումը։ Տրամադրվող կացարանները նրանց համար գրեթե անմաչելի են։ Մուշեղ Հովսեփյանի դիտարկմամբ կառավարությունը պարտավոր է նախապես պատրաստ լինել նմանատիպ վիճակներին։ Կանադայի խորհրդարանում Լեռնային Ղարաբաղում ստեղծված իրավիճակի հարցի լուծումներ են կայացել, որոնց ընթացքում երկրի արտգործնախարար Մելանի Ջոլին չի բացառել Ադրբեջանի դեմ պատժամիջոցներ կիրառելու հարցը։ Պատգամավոր Իվ Պերոնն արտգործնախարարին խնդրել է մեկնաբանել, արդյոք Կանադան նախատեսում է Ադրբեջանի դեմ տնտեսական պատժամիջոցներ կիրառել, եւ արդյոք այդ հարցը քննարկվել է եվրոպական գործընկերների հետ։ Մենք հակված ենք պատժամիջոցների հարցը դիտարկել մի շարք այլ երկրների հետ, որպեսզի այդ երկրի վրա առավելագույն ճնշում գործադրվի, այնպես որ քննարկվում է ամեն բան, պատասխանել է Ջոլին։ Իսպանիան մտահոգված է Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված հայերի թվի աճով եւ հումանիտար օգնություն կուղարկի։ Այս մասին հայտնել է Իսպանիայի արտգործնախարար Խոսե Մանուել Ալբարեսը։ Մտահոգված են Լեռնային Ղարաբաղում իրենց տները լքող հայերի աճող թվից եւ պայթյունից, որը զոհերի պատճառ դարձավ։ Բնակչության իրավունքներն ու անվտանգությունը, ինչպես նաեւ մարդասիրական օգնության մատակարարումը պետք է երաշխավորվեն։ Իսպանիայից օգնություն կուղարկվի միջազգային զարգացման համագործակցության իսպանական գործակալության կողմից, գրել է նախարարը X սոցիալական ցանցում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանդիպել է արտախորհրդարանական քաղաքական ուժերի հետ համագործակցության խորհրդակցական ժողովի մասնակից կուսակցությունների ղեկավարներին։ Այս մասին հայտնում են Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմից։ Հանդիպմանը մասնակցել են Հանրապետության կուսակցության նախագահ Արամ Սարգսյանը, Հայաստանի քրիստոնեա ժողովրդավարական կուսակցության նախագահ Լևոն Շիրինյանը, Միասնական հայրենիք կուսակցության նախագահ Մհեր Տերտերյանը, Հայաստանի եվրոպական կուսակցության նախագահ Տիգրան Խզմալյանը, Ուժը հայրենիաց կուսակցության նախագահ Տիգրան Արզականցյանը։ Նյու-Յորքի դատարանը Դոնալդ Թրամփին մեղավոր է ճանաչել խարդախության համար։ Ըստ վճռի, Թրամփը 10 տարի շարունակ ուռճացրել է իր ակտիվների արժեքը եւ կարողության չափը, որպեսզի վարկ ստանա ավելի շահավետ պայմանով։ Հոկտեմբերի 2-ին նախատեսված դատավարության ժամանակ որոշվելու է վնասի չափը, որը պետք է փոխհատուցի մեղադրյալը։ Գլխավոր դատախազը պահանջում է, որ Թրամփը վճարի 250 միլիոն դոլար տուգանք։ Այս քաղաքացիական հայցի շրջանակում Թրամփին ազատազրկում չի սպառնում, սակայն նրա դեմ ներկայացված է մի քանի այլ մեղադրանք՝ Ջորջիայի մնտրության արդյունքը տապալելու փորձի, գաղտնի փաստաթղթերի հետ վարվելու կանոնները խախտելու, պորնոաստղ Սթորմի Դենելսին լրացնելու համար նրան վճարելու, գործարար հաշվետվությունները կեղծելու համար։ Ջո Բայդենը Միացյալ Նահանգների առաջին գործող նախագահն է, որ միացել է աշխատավորների գործադուլին։ Նա մասնակցել է Միչիգանում կայացած գործադուլին եւ կարճ ելույթ ունեցել։ Դուք արժանի եք աշխատավարձի լուրջ բարձրացման, հայտարարել է Ջո Բայդենը։ Ռուսաստանում յուանով աճող առևտուրը կարող է հանգեցնել ամերիկյան դոլարի փլուզման, գրել է Bloomberg-ը, հղում անելով վերակառուցման և զարգացման Եվրոպական բանկի ներկայացուցչին։ Չինական արժույթի կիրառման ավելացումը տեղի է ունենում դոլարի հաշվին։ Երկարաժամկետ հեռանկարում դա կարող է խափանել դոլարի գերազանցությունը, ասել է բանկի գլխավոր տնտեսագետ Բեաթա Յավորչիկը։ Ռուսաստանի և Չինաստանի միջև առևտուրն ավելացել է արևմտյան պատժամիջոցներից հետո։ Ռուսաստանի կենտրոնական բանկի հրապարակած վերջին տվյալի համաձայն հուլիսին չինական Ժույթը կազմել է ռուսական ներմուծման 34, արտահանման 25%-ը։ Իսկ Միացյալ Նահանգների Լուիզիանա նահանգում աննախադեպ երաշտ է, որը սպառնում է հանգեցնել արտակարգ դրության։ Միսիսիպի գետը ծանծաղել է, Նոր Օրլեանի ջուրը կտրուկ պակասել, բարձրացել է նաև աղի մակարդակը, ինչը ջուրը դարձնում է ոչ պիտանի եւ վտանգավոր։ NBC News-ը հայտնում է, որ Միացյալ Նահանգներում 1 միլիոն մարդ կարող է մնալ առանց խմելու ջրի։ Ողբերգական ավտովթարը տեղի ունեցել Գեղարքունիքի մարզում, Սարուխան գյուղում, դեռևս անհայտ հանգամանքում վազ 21:14-ը դուրս է եկել երթևեկելի գոտուց, բախվել Երկաթեսյանը ու քարերին։ Բախման հետևանքով 51-ամյա վարորդը տեղում մահացել է։ Թբիլիսյան խճուղում բախվել են Toyota-ն և Nissan-ը, տուժած չկա, սակայն ճանապարհը երկկողմանի փակվել է, օպերատիվ են գործել պարեկները։ Սթափության փորձաքննությունը ցույց է տվել, որ վարորդները եղել են սթափ։ Երևանում Շիրազի փողոցում բախվել են Opel-ն ու Chevrolet-ն։ Opel-ը դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի, բախվել Lexus-ին և գլխիվայր շրջվել։ Վթարի հետևանքով 2 հոգի մարմնական վնասվածքներով տեղափոխվել են Արմենիա բժշկական կենտրոն։ Վիրավորներին առաջին օգնության են հասել քաղաքացիները, ապա շտապօգնությունը։ Դեպքի վայրի հարևանությամբ ապրողների խոսքով վթարի պատճառը փոսն է, որը մնացել է ամիսներ առաջ Վիոլյա ջրի անցկացրած ջրագծից հետո։ Բնակիչներն ասում են, որ այս հատվածում դրանից հետո հաճախակի են վթարներ լինում։ Մայրաքաղաքում դարձյալ կրակել են սեպտեմբերի 26-ին 19-20-ի սահմանում ներքին գործերի նախարարության ոստիկանության Մաշտոցի բաժին օպերատիվ տեղեկություն է ստացվել, որ Բաշնջաղյան փողոցում հնչել են կրակոցներ։ Ոստիկաններն ու պարեկները տեղում պարզել են, որ կրակոցների արդյունքում վնասվել է փողոցի 183 շենքի 4-րդ հարկի պատուհանի ապակին ու առաստաղը։ Քաղաքացիները ոստիկաններին հայտնել են, որ լսել են 5 կրակոցի ձայն, սակայն չեն կարողացել ֆիքսել, ով է կրակողը եւ որ ուղղությամբ է արձակվել դրանք։ Ոստիկանությունը պարզում է, թե ով է վնասված բնակարանի սեփականատերը։ Գառնի գյուղի գլխավոր ճանապարհն է, աղբը կուտակվել է, տարածքում տիրում է գարշահոտություն։ Աղբամանների հարևանությամբ գտնվող կիսակառույցն էլ գործածվում է որպես սանհանգույց։ Գագիկ Շամշյանի տեղեկությամբ Գառնիի գյուղապետարանը կիսակառույցի սեփականատիրոջ նկատմամբ նախկինում հարուցել է վարչական վարույթ, սակայն կարծես թե դա դրական արդյունք չի տվել։